Այժմ լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարոկյանը, անդրադառնալով Արցախի անվտանգության նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանի այն հայտարարությանը, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի իշխանությունները վտանգավոր քաղաքականություն են վարում արտաքին և ներքին քաղաքականության առումով և ձախողումներ կան բոլոր ոլորտներում, ասել է, թե Բալասանյանը կրկնում է ԼՀԿ-ի հայտարարությունը այն առումով, որ բոլոր ոլորտներում կան ձախողումներ։ Չի տեսնում եք ինչ իմաստուն է լուսավոր Հայաստանը, որ նրա հայտարարությունները Վիտալի Բալասանյանն է կրկնում, բայց մեզ ուրիշ բան է հետարկրում։ Ի վերջո, ընդդիմության մեջ կգտնվի մի հոգի, որը պարզ ու համարձակ կասի, իսկ Վիտալի Բալասանյանը ով է, որ քիթը խոտում է Հայաստանի ներքին գործերի մեջ։ Մի հոգի գոնե կարևոր էր Հայաստանի ինքնիշխանության փաստը։ Քաջություն չունեն, այսինքն սրանց համար նորմալ է, որ դրսից այս իշխանությունների դեմ հոխորտում են հրաժարականի կոչեր անում, փոխանակ նման մարդկանց սաստեն և կանխեն նմանատիպ հայտարարությունները, մի բան են ուրախանում են, որ իրենց մտքերն են կրկնում։ Ով է ուզում դառնալ միլիոնատեր Նաիրա Զոհրաբյանի հետ։ Բարի երեկո, եթերում է «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հեռուստախաղն է։ Այսօր մեր խաղին մասնակցում է ԲՀԿ-ի առաջին լեյդի Նաիրա Զոհրաբյանը։ Բարև, եթե պատրաստ եք, սկսենք խաղը։ Հիշեցնենք, որ 5 հարցի ճիշտ պատասխանելու դեպքում կշահեք առնվազն 5000 դրամ, 10 հարցի դեպքում 100000, իսկ գլխավոր մրցանակը 1 միլիոն դրամն է։ Պատրաստ եք։ Բայց մինչև խաղը սկսելը կցանկանայի նշել, որ այսօր իմ մասնակցությունը հերոստախաղին չէր լինի, եթե չլիներ Գագիկ Ծառուկյանը։ Հենց նրա շնորհիվ եմ ես կայացել փորձ և գիտելիքներ ձեռք բերել։ Ծառուկյանը մեր ալֆան ու օմեգան է, նա լավագույնն է, ինչ որ կարող էր տալ այս աշխարը։ Նա աշխարի լավ տիկին Զոհրաբյան, մեր ժամանակը սուղ է, միլիոնատեր կարելի է դառնալ ոչ միայն Ծառուկյանի, այլ նաև մեր խաղի շնորհիվ։ Եվ այսպես սկսում ենք «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հերոստախաղը Նաիրա Զոհրաբյանի հետ։ Հարց առաջին. Ինչպես է կոչվում կովերի խումբը? Ա. Հոտ, Բ. Նախիր, Գ. Կլան, Դ. Խմբակցություն։ Հոտը չի, քանի որ հոտը դուխի դեպքում է լինում, իմիջայլոց դուխից վերջանում է, իսկ ես մեր առաջնորդին շատ եմ սիրում, նա արտակարգ անձնավորություն է, շռայլ։ Գուցե հարցին պատասխանեք։ Հա, եկեք օգտվենք զանգ ընկերոջից հնարավորությունից։ Զանգում ենք Արմեն Աշոտյանին։ Ալո, Արմեն, բարև, կյանք, լսի, ձեր խմբակցությունը ո՞նց էր կոչվում, Կլան, Նախիր, թե խմբակցություն։ Հա, գիտեմ, արդեն ներել ես, որն է ճիշտ, խմբակցությունը, մերսի, քո մասին լավ ստատուս կգրեմ, տարբերակ Դ, խմբակցություն։ Ճիշտ է, 100 դրամը ձերն է։ Հաջորդ հարցը. Ինչ են տղամարդիկ սովորաբար կանանց նվիրում մարտի 8-ի կապակցությամբ? Ա. ոսկե շղթա, Բ. ծաղիկներ, Գ. սպիտակ նիվա, Դ. մանդատ։ Ես մենակ մի տղամարդ գիտեմ, դա Գագիկ Ծառուկյանն է, բայց ինքը ինձ նիվա չի նվիրել, ես սպորտմեն մարդ չեմ։ Չէ, եկեք 50-50 տարբերակից օգտվենք։ Հանում ենք երկու տարբերակը, մնացին Բ-ն և Դ տարբերակները։ Բայց ես ո՞նց եղավ, մանդատը ես ստացել եմ ծնունդի սարթիվ, բայց պարոն Ծառուկյանը ինձ ոչ մի անգամ ծաղիկներ չի նվիրել, հաստատ ոսկե ցեպը չի։ Դ համակարգիչը արդեն հանել է այդ տարբերակը, և այսպես Դ երևի ծաղիկներ, էժանագին բանը երևի դրա համար էլ առաջնորդս ոչ մի անգամ չի նվիրել ինձ։ Եվ նորից ճիշտ է, 200 դրամը ձերն է։ Հաջորդ հարցը. Ինչպես են անվանում մշակույթը գիտությունը հովանավորող մարդուն? Ա. օլիգարխ, Բ. ավտարիցետ, Գ. մեքենաս, Դ. կուլտուրիստ։ Իհարկե մեքենաս։ Այդ ինչու, որովհետև իմ շուրջը ինձ մեքենա է նվիրել, դրանով ինքը իմ գիտությունը ու մշակույթն է հովանավորել։ Պարզ գրած է, իմ մեքենաս, պատասխան մեքենաս։ Զարմանալի է, բայց դա ճիշտ պատասխան է, 500 դրամը ձերն է։ Հաջորդ հարցը. Հայոց ո՞ր թագավորն է օլիմպիական չեմպիոն դարձել? Ա. Տրթատ Ա. Բ. Գագիկ Բ. Գ. արշակ Գ. Դ. վարազդատ։ Սրանից հեշտ հարց, իհարկե տարբերակ Բ-ն, Գագիկ Բ-ն։ Ինչպես դա կհիմնավորեք? Որովհետև Գագիկ Ծառուկյանը թագավոր մարդ է, ու իմ համար ինքը միակ չեմպիոնն է, Գագիկ Բ նշանակում է Գագիկ բարգավաճ, տարբերակ Բ ստեղ հարց չկա։ Ցավոք, դասխալ պատասխաններ, ճիշտ տարբերակը վարազդատն էր, դուք այս խաղից հեռանում եք պարտված։
Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Սա ասում եմ որպես Նաիրա Զորաբյան։ Ես պարտվող չեմ, ով էլ կասկածի լսում ես, թքեմ վրետ, այ եզի կոտոշ։ Մազերդ հատ-հատ կպոկեմ, դեմիդ կլցեմ, այ նախիրի ոչիր կբռնեմ։ Հոփ, հոփ, թողեք մազերս։ Մեր հաղորդումը ավարտվել է։ Տեսություն։ Հաջող, վերջ, գնացեք այստեղից, միշտ նոր հանդիպում։ Հասկացաք, լավ մնացեք։ Մեր զրուցակիցն է Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցության ղեկավար խորհրդի ներկայացուցիչ Արման Բաբաջանյանը։ Բարգավաճ Հայաստան հայրենիք և ՀՅԴ կուսակցությունները հայտարարել են հոկտեմբերի 8-ին համապետական հանրահավաք հրավիրելու մասին, նշելով, որ գործող իշխանությունները երկրի կառավարումը հասցրել են անթույլատրելի մակարդակի։ Դուք որպես նորաստեղծ կուսակցություն հնարավոր է որևէ ձևաչափով մասնակցեք այդ հանրահավաքներին կամ այդ ուժերի կազմակերպած այլ ակցիաների։ Ի տարբերություն խորհրդարանական ընդդիմության ես չեմ հավատում ազգային ժողովից դուրս հնչող այդ հրաժարականների պահանջներին, դրանց ընդհանրապես լուրջ չեմ վերաբերվում։ Իմ այդ մտածման հիմքում ընկած է այն իրողությունը, որ Հայաստանի հասարակությունը որևէ քաղաքական ուժի կամ ուժերի միավորման իշխանության հրաժարականի պահանջով հանդես գալու պահանջարկ չի ներկայացրել։ Որևէ մեկին չի պատվիրակել այդ հարցը բերել քաղաքական օրակարգ։ Ինքս գործող իշխանության հետ շատ ու շատ հարցերում ունեմ տարաձայնություններ, իշխանության իրականացրած բազմաթիվ քայլերի գործողություններ ընդունելի չեն ինձ համար, բայց այդ ամենով հանդերձ ես հարգանքով եմ վերաբերում մեր հասարակության մեծամասնության ընտրությունը։ Իսկ այդ ընտրության արդյունքում մանդատ է ստացել գործող իշխանությունը։ Կհաջողի այս իշխանությունն իր հոստումների կատարման հարցում հաջորդ ընտրություններին կրկին վստահության քվե կստանա, չի հաջողի, ուրեմն իշխանության կգանք մենք ավելի լավ գաղափարներ ու ծրագրեր ներկայացնողներս։ Իսկ մինչ այդ պետք է աշխատել ու առաջ մղել ոչ թե արհեստական, այլ իրական երկրի շահերից ու պետության առջև ծառացած մարտահրավերներից բխողորակարգեր։ Ես իմ ներկայացրած Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշին կուսակցությունը ունենք մեր սեփական օրակարգը և որպես ԱԺ-ի պատգամավոր ես չեմ պատրաստվում խորհրդարան բերել փողոցի օրակարգերը, հատկապես որ ազգային ժողովում կան դրանով զբաղվողներ։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ հանրահավաքին, ապա վստահ եմ, որ անկախ դրա մասնակիցների քանակից, իսկ գոնե Բարգավաճ Հայաստանը կարող է տեսանելի մասնակցություն ապահովել, այն չի ունենալու որևէ քաղաքական բովանդակություն ու առավել ևս շարունակություն, որովհետև մեխանիկորեն մարդկանցով հրապարակ լցնելը դեռևս քաղաքականություն չէ, ինչպես որ քաղաքականություն չէ այդ հրապարակները տեսանկարահանելն ու սեփական հեռուստաընկերություններով անվերջ ցուցադրելը։ Այդ մարդիկ կտրված են իրական քաղաքականությունից, իրական կյանքից և նրանց մեծ հիասթափություն ու տապալում է սպասվում։ Դուք ասում եք, որ չեք պատրաստվում փողոցի օրակարգը բերել խորհրդարան, իսկ որն է ձեր օրակարգը, ինչով եք դուք ներկայանում հասարակությանը։ Մեր օրակարգի տարբերությունն այդ մարգինալ ուժերի կառուցված է իրական մարտահրավերների ու դրանց լուծման ուղիների վրա։ Հանուն Հանրապետության կուսակցությունը բոլոր այդ ուժերի հետ գտնվում է սկզբունքորեն հակառակ ճամբարում, որովհետև մեզ տարանջատում է կարևորագույն հայեցակարգային տարբերություն։ Մենք համարում ենք, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը Հայաստանին տվել է զարգացած ամուր ու ժողովրդական երկիր դառնալու պատմական հնարավորություն, եւ ամեն ինչ անելու ենք այդ հնարավորությունը կյանքի կոչելու համար։ Իսկ ձեր նշած խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերն իրենց էությամբ, ծագումնաբանությամբ ու նպատակներով հակահեղափոխական միավորներ են, սպասարկում են հակահեղափոխությանը, այդ թվում ռևանշի օրակարգերը։ Մինչդեռ մեր օրակարգը խարսխված է հեղափոխության արժեքների ու հրճակումների վրա, եթե հակերճ, ապա դա բարեփոխումների, արմատական բարեփոխումների օրակարգ է։ Մեր անելիքը հեղափոխության դեռևս իրականություն չդարձած խոստումների կյանքի կոչմանը հասնելն է, դրա ճանապարհին ստեղծված դժվարությունները հաղթահարելը, ավելի լայն իմաստով հեղափոխությունն անշրջելի դարձնելուն ուղղված օրակարգերի առաջմղումը։ Ցավոք, գործող իշխանությունները շատ հեռու են հեղափոխության իրենց տված խոստումների իրականացումից, նաև այն պատճառով, որ մինչև հիմա չի եղել որևէ ընդդիմադիր ուժ, որը այդ օրակարգը, հեղափոխական օրակարգը կպարտադրեր իշխանություններին։ Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշին կուսակցությունը ստանձնելու է հենց այդ դերն ու առաքելությունը, ձևավորել ու իշխանությանը պարտադրել բարեփոխումների, արմատական բարեփոխումների օրակարգ։ Իսկ այդ բարեփոխումներն անհրաժեշտ են առանց բացառության բոլոր ոլորտներում։ Կոնկրետ այս փուլում կենսական, գոյաբանական նշանակություն ունեն դատաիրավական համակարգերի բարեփոխումները։ Իշխանությունը ցավոք էականորեն շեղվեց նախապես հրճակված խոստումներից, որևէ առարկայական քայլ չարվեց դատավորների շրջանում համատարած վեթինգի անցումային արդարադատության խոստումներն իրականացնելու ուղղությամբ։ Բայց մենք, որպես նորաստեղծ ու հեղափոխության արժեքները դավանող ուժ, չենք հաշտվելու իշխանության այդ անգործության հետ, և մեր քայլերով, մեր գործողություններով ստիպել
կարելու են կիվերչո գնալ վեթինգի իրականացնել անցումային արդարադատություն։ Դատա իրավական բարեփոխումները պետք է ընդգրկեն ինչպես դատական իշխանությունը, դատախազական քնչական մարմինները, այնպես էլ նախ եւ առաջ սահմանադրական դատարանը, որի շուրջ ստեղծված ճգնաժամը հաղթահարելու փոխարեն իշխանությունը գնաց նոր ճգնաժամ հարուցելու ճանապարհով իդեմս նոր ձևավորված սահմանադրական դատարանի խայտառակ կազմի։ Դա ուղղակի անթույլատրելի է, սակայն թույլատրելի է նաեւ դրա հետ համակերպել եւ ոչինչ չձեռնարկելը։ Այդ պատճառով սահմանադրական դատարանում որակական փոփոխությունների հասնելու նպատակով մենք նախատեսում ենք առաջիկա նախաձեռնել սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությունների գործընթացը, որը կզուգակցվի նաև դատական օրենսգրքում համապատասխան փոփոխություններով։ Բայց մեր անելիքը դրանով չի սահմանափակվելու։ Մենք ակտիվորեն աշխատում ենք մարտի 1-ի, ինչպես նաև քաղաքացիների սեփականության իրավունքի զրկելու գործերով ապօրինի դատական վճիռներ կայացրած դատավորների հետաքննության ուղղությամբ։ Եթե իշխանությունը չի անում վեթինգ, դա կանենք մենք։ Բոլոր այդ դատավորները, իսկ նրանց թիվը հաշվում է տասնյակներով, անպայմանորեն պետք է լքեն դատական համակարգը, ուղղակի դուրս շպրտվեն դատական իշխանությունից, քանի որ երկրում արդյունավետ արդարադատություն չի կարող իրականացվել սահմանադրությունն ու օրենքը բռնաբարած, մարդու քաղաքացու իրավունքներն ամենակոպիտ ձևով խախտած դատավորների միջոցով։ Ահա այս եւ երկրի ու հասարակության առջև ծառացած բազմաթիվ իրական հարցերի շուրջ պետք է ձևավորվի քաղաքական ու հանրային կոնսենսուս եւ ոչ թե Հայաստանի ու նրա ապագայի հետ կապ չունեցող կեղծորակարգերի։ Իսկ ընդհանրապես ավելի լայն համատեքստում խորապես համոզված եմ, որ Հայաստանի ընդդիմադիր դաշտի արմատականացումը պետք է տեղի ունենա բացառապես բարեփոխումների որակի ու տեմպի գետնի վրա եւ ոչ թե օտարածին արեստական օրակարգերի միջոցով։ Այդուհանդերձ, բացառում եք, որ այս ուժերը կկարողանան հաջողության հասնել եւ իշխանությանը պարտադրել օրինակ արտահերթ խորհրդարանական ընտրությունների իրենց պահանջի իրականացումը։ Այո, բացառում եմ, առնվազն այնքանով, որ քաղաքականության մեջ բացառված են այնպիսի փոփոխությունները, որոնք չունեն հանրային աջակցություն։ Իսկ եթե առանց հանրային աջակցության ու առանց հասարակական պահանջի տեղի ունենան այդ փոփոխությունները, կնշանակի, որ մենք գործ ունենք դրսից սնուցվող գործընթացների, այսինքն հակապետական գործողությունների հետ։ Իսկ որ այդ ուժերը կարող են սպասարկել ամենատարբեր արտաքին շահեր, ցույց տվեցին դոսիե կենտրոնի վերջին սկանդալային հրապարակումները։ Այնպես որ, եթե այդ ուժերն ու նրանց առաջնորդներն իսկապես ազնիվեն հանրության հետ, թող բարի լինեն նախ պարզաբանել այլ երկրների հատուկ ծառայությունների կողմից իրենց տրված ծածկանունները, իրենց անձնագրերի պատճենների հայտնվելը այդ ծառայությունների արխիվներում եւ ելի բազմաթիվ նման մութ ու գոնե առերևույթ հակապետական դավաճանական իրողություններ։ Այդ ուժերը կամ առնվազն նրանց մի մասն իրականում ունեն ոչ թե հանրության, այլ օտար երկրների հատուկ ծառայությունների աջակցությունը, իսկ դրա միջոցով կատարված որևէ փոփոխություն երկրի ներսում ոչ թե քաղաքականություն է, այլ դավաճանություն պետական հեղաշրջում։ Այնպես որ, ոչ որպես քաղաքական գործիչ, այլ որպես քաղաքացի անհամբերությամբ կսպասեմ այդ հանրահավաքին, հույսով, որ դրա ընթացքում հարթակում կանգնած ու ազգի համար մտահոգվող գործիչները նախ կբացահայտեն իրենց բոլոր կապերը այլ երկրների ու նրանց հատուկ ծառայությունների հետ։ Հակառակ դեպքում հասարակությունը լեգիտիմ իրավունք կունենա նրանց վերաբերելու որպես պետական դավաճանների։ Այդ ուժերի թվում չկա հանրապետական կուսակցությունը, որի փոխնախագահ Արմեն Աշոտյանը հայտարարել է, թե կծափահարի բոլոր այն ուժերին, որոնք կարողանան առանց ՀՀԿ-ի իշխանափոխության հասնել։ Ինչով եք բացատրում հանրապետականի այս տարանջատվածությունը ընդդիմադիր այդ ձևաչափից։ Կարծում եմ, ոչ թե հանրապետականը չի միացել այդ ուժերին, այլ վերջիններս չեն հրավիրել ՀՀԿ-ին, երևի այն պարզ ու ակնհայտ հաշվարկով, որ շուրջ 2 տասնամյակ երկրում խայտառակ կառավարման կոռուպցիայի թալանի մենաշնորների կլանային համակարգի ու բազմաթիվ այլ արատների հեղինակ ուժը իրենց ոչ մի օգուտ չի տա, այլ կվարկաբեկի։ Դրա համար Աշոտյանին վերապահել են ոչ թե հարթակից ելույթ ունեցողի, այլ ծափահարողի պասիվ դիրքը։ Բայց շատ ցավալի է, որ ՀՀԿ-ն բացակայում է այդ շարքից, քանի որ շատ դիտաժան կլիներ հետևել, ինչպես են ընդամենը 5 տարի առաջ Գագիկ Ծառուկյանին ամենավերջին մակդիրներով քաղաքականությունից հեռացրած հանրապետականները միասնաբար պայքարում նույն Ծառուկյանի հետ։ Ավելի լայն առումով, ընդդիմադիր դաշտում նախկինների շրջանում կան ներքին մրցակցություն, պայքար ընդդիմադիր հատվածի առաջնորդության համար, բայց իրականում իրենք ոչ թե ընդդիմադիր դաշտում են, այլ քաղաքականության լուսանցքում, եւ որքան ցանկանում են, կարող են պայքարել մարգինալ այդ սեգմենտի առաջնորդության համար։ Միևնույն է, այդ պայքարը որևէ աղերս չի ունենալու ՀՀ քաղաքացու Հայաստանի առջև ճառացած խնդիրների եւ մարտահրավերների հետ։ Այն պարզ պատճառով, որ բոլոր այդ ուժերն իրենց ակումնաբանությամբ ու կեսագրությամբ մարտահրավեր են Հայաստանի ու ՀՀ քաղաքացու
հասու համար, բայց մեր հասարակությունն այլևս քաղաքականապես այնքան հասուն է ու գիտակից, որ հեշտությամբ տարբերում է ով է եւ վստահաբար նախկիների հետ անգամ չնչի նաղերս ունեցող որևէ մեկին կամ որևէ խմբի չի կարող վստահել։ Իսկ առանց հասարակության վստահության Հայաստանում այլևս հնարավոր չէ որևէ քաղաքական հաջողության հասնել, որովհետեւ ի տարբերություն ՀՀԿ-ի ու նրա կոալիցիոն գործընկերների իշխանության տարիների Հայաստանում այլևս իշխանությունը ոչ թե օլիգարխներին է, այլ ժողովրդին է, որն իր այդ իշխանությունը ազատագրել է հանրապետաբար գավաճա դաշնակցական կապանքներից։